Բարև ձեզ արգելի հեռուստատողներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները, այս բան ես զրուցում եմ վերլուծաբան Գագիկ Ասատրյանն հետ, շնորհակալ եմ բանաստան մեր հրավերն ընդունելու համար։ Ներքաղաքական դաշտը բավական այսպես էլի է, փորձ է արվում ակտիվացնել։ Հիմա խոսք է գնում impeachment-ի գործընթացի մասին։ Իհարկե երեք բան Ղազարյանը մեզ հյուր էր այս տաղավարում եւ ես փաստորեն արձանագրեցի, որ այս պահին այդ նախաձեռնության տակ կա միայն իր ստորագրություն, ուրիշ մարդ հանրային աջակցություն այդպես ասած չկա, բայց այնուամենայնիվ թեմա է, որը առաջ է քաշվում եւ հնչում են այսպիսի թեզեր, որ այն падգամավորները, ովքեր չմիանան impeachment-ի գործընթացին, ու անկախ ելքից դա կստացվի, անգամ եթե չի ստացվի, չմիանան, ուրեմն նրանք վստահում են Նիկոլին։ Արդյոք իրականում ճիշտ է քաղաքական process-ին այդպես մոտենալ, ասենք սա նման են Բաքում բանեն, հա, կամ կթողեք ես խաղամ կամ գնդակը կվերցեմ տուն կգնամ, ասենք։ Ինչ շանտաժ է քաղաքական դաշտին։ Սա այն դեպքն է, երբ նույնիսկ գնդակը իրենց ձեռքում չի, նույնիսկ այդ գնդակը չունեն։ Ուղղակի կնեղանան տուն կգնան։ Հա, ուղղակի կնեղանան տուն կգնան։ Սա ես շանտաժել չեմ համարում, որովհետև շանտաժը սովորաբար անում են մարդիկ, ովքեր դիմացինի չհամաձայնվելու դեպքում ինչ որ գործիքակազմ ունեն կիրառելու։ Ես չեմ պատկերացնում, որ падգամավորներից ոմանք եթե չհամաձայնվեն այդ պայմանական շանտաժին, իրենց ինչ պետք է անեն։ Դե կասենք Նիկոլականի։ Թող ասեն, եթե մի հոգի ավելասի կամ մի հոգի պակասասի, դրանից երևույթը չի փոխվում։ Իսկ եթե ավելի լուրջ, impeachment-ը քաղաքական մի գործիքակազմ է, որը նախ եւ առաջ ինքը հետևանք որոշակի գործողությունների տրամաբանական հետևանք պետք է հանդիսանա։ Impeachment-ը պետք է իրականացվի նախ եւ առաջ որոշակի գործողություններից հետո, իսկ այդ որոշակի գործողությունները դա հասարակության լայն մասաների ընդվզումն է, որը ուղեկցվում է արդեն impeachment-ով։ Հենց այնպես գնալ խորհրդարան impeachment-ի օրինագիծ կամ պահանջ ներկայացնել, դա ասենք, չգիտեմ, քաղաքական կարճամտություն է զուտ եւ քաղաքական ամբիցիաների խնդիր է։ Հիմա ես չեմ ուզում քննադատել այդ մարդուն, բայց միգուցե ինքը անձնական ինչ որ ռեյտինգի հարց է ուզում լուծել կամ հասարակության ավելի լայն շերտերի մոտ ուզում է ավելի այսպես գրագետ կամ չգիտեմ ավելի այսպես ցցուն կերպար ուզում է ինքն իրեն իսկ երթել, ես դա չգիտեմ, բայց այս պահի դրությամբ impeachment-ը անիրատեսական է առավել քան երբևէ, որովհետև նախ եւ առաջ մի կողմից խոսույթը արտահերթ ընտրությունների արդեն հասել է իր պիկին, մյուս կողմից հերթական ընտրություններն են սպասվում մի տարուց եւ ժողովուրդը այդ պայմանական ընդվզմանը մասնակից չի լինի, որքան է մենք ցանկություն ունենանք դուրս գալու փողոց հավաքվել տասնյակ հազարավորներով, ինչը նաեւ կուղեկցվի impeachment-ով, դա այս պահի դրությամբ անիրատեսական ու ռեալ չի։ Ես կուզեմ, որ առաջ երկրի գործող իշխանությունները հեռանան, բայց պետք է նաև իրատես լինել։ Հետևաբար քաղաքական ռեալիզմի տեսանկյունից impeachment-ի ընտրված ժամանակահատվածը, այսպես ասեմ, ոչ տեղին է եւ ոչ ինքը իրենով ժամանակավրեպ է, որովհետեւ դա հանրային տրամադրությունների հետ բնավ չի զուգահեռում։ Ինչ ցույց տվեցին Գյումրու ընտրությունները, որովհետև մի մասով արձանագրվեց, որ այո, Պաստորեն Փաշինյանին մերժող քաղաքացիները 50+% են, անգամ եթե համարենք անկեղծ ընդդիմադիրների, որոնք չանցան, խոսքը 64%-ի մասին է, այսինքն հասարակության 64%-ը առնվազն Նիկոլ Փաշինյանին չի ցանկանում։ Գյումրու ներողություն, բայց մյուս կողմից նաև այլ վտանգ, իհարկե չեզոքացվեց նաև հանրային ճնշմամբ, որ ընդդիմադիր ձայներ ստացած ինչ որ անհատ կամ ուժ կարող է փորձել, մտքով անցնել, փորձել, որ այնուամենայնիվ միանա Նիկոլ Փաշինյանի թիմին։ Հիմա այս երկու հանգամանքները փաստեր ինչի մասին են խոսում։ Նախ եւ առաջ Գյումրու ընտրությունները արձանագրեցին մեկ շատ լավ եւ մեկ շատ վատ բան։ Շատ լավը դա այն էր, որ հավաքական, ուրեմն հասարակությունը Գյումրու մերժեց իշխանություններին, իր քվեով ցույց տվեց, որ անկախ որոշակի տարանջատումներից ընդդիմադիր դաշտում, սակայն բոլոր ընդդիմադիրներին միավորում է հանգամանքը, որ նրանք չեն ցանկանում ունենալ
այն իշխանությունները, որոնք հիմա այսօր ունեն։ Խոսքը սովորական քաղաքացիների մասին է իհարկե։ Իսկ վատ բանը դա այն էր, որ Գյումրում հերթական անգամ ցույց տրվեցին, որ հայ քաղաքացին դեռևս չի ընտրում գաղափարախոսություն։ Հայ քաղաքացին չի ընտրում ծրագիր, չի ընտրում տեսլական, նա ընտրում է անձանց։ Սա գալիս է ավելի շատ այն ռախիտ սահմանադրությունից, որը կարվեց դեռևս այս իշխանություններից շատ ամիսներ առաջ, սա հիմնական պատճառը այդ ռախիտ սահմանադրություններ, սահմանադրական փոփոխությունները խորհրդարանական, ինչը ել ավելի բուժելու փոխարեն ավելի այսպես հիվանդագին բացիլներով լցրեց հասարակության ընկալումները։ Ինչ վերաբերում է Թնջուկին, Գյումրու ընտրությունների շուրջ, ես այդտեղ ոչ մի անտրամաբանական որևէ գործողություն այդպես էլ չկարողացա գտնել եւ ինձ համար շատ ուրեմն տրամաբանական էր անցողիկ շեմը հաղթահարած տեխնացուներից մեկի դիրքավորումը, ով անդադ սպասեցնել էր տալիս մի ողջ ժողովրդի, սա ինձ համար շատ տրամաբանական էր եւ ամենակարևորը գիտեք ինչը այսպես մսխվեց եւ փոշիացվեց այն ողջավորությունը, որը կար մինչեւ ընտրությունը եւ ես միշտ եմ ասել, որ հասարակության ուրեմն հասարակությանը ինչ որ մի ուղղությամբ մղելու համար նախ եւ առաջ պետք է հենց այդ ողջավորությունը, այդ հույսը, այդ ներքին հուզումները, համոզմունքները, որ կարող է ամեն ինչ լավ լինել, դեռ ամեն ինչ կորած չէ, եւ ընդամենը մեկ օրում կամ երկու օրում հնարավոր է այդ հուզումները հանդարտեցնել, այսպես ասած շատ ժարգոնային մի հատ բան կա, տերմին կա, փուքսը թողեցին ժողովրդի եւ այդ ողջավորությունները, այդ ընդվզման, այդ ուրեմն պատրաստակամությունը աստիճանաբար նվազեց, ինչը ես նույնպես տրամաբանական եմ համարում։ ու տրամաբանության շրջանակում չեն կարող չքննարկել Հանրապետական կուսակցության ղեկավար Սերժ Սարգսյանի երեկվա հայտարարությունը կուսակցության 35-րդ տարելիցին նվիրված այդ ներողություն տարեդարձի տարելից եմ ասում այդ միջոցառմանը եւ ինչ էր ասում ղեկավարը ասում է նախ այդ էշին դուք եք ճակատը համբուրել նա խոսք ուներ չէ որ ես էի մեղավոր որ նախրի միջից էշի ճակատը պատճեցիք իհարկե այն ժամանակ էլ արձագանք եղավ քաղաքական շրջանակներից որ այդ նախիրը ընդամենը այդ մի էշ ուներ ուրիշ կենթանի չկար եւ ձեր շնորհիվ այդ մի էշներ մնացել այդ մի էշը պետք է կալանքում լիներ դուք եք էշին ազատել էշը պետք է սոված մեռնելուց լիներ ու սпасեր գարնանը յոնջա ուտելուն ձեր փեսաներ ամսական ֆինանսավորում այդ էշին եւ երկրորդը այդ էշի ճակատի վերջը դուք եք պատճել հանրապետական կուսակցությունն է քվեարկել ասել պակասող ձայները կտանք որ էշը դառնա վարչապետ եւ որ ամենակարևորն է ու ամենացավալին է որ եթե Նիկոլին համարում եք էշ ապա դուք եք ասել որ էշը ճիշտ էր ես սխալվեցի հիմա ումից է այս ժողովրդական խոսքով ասած մունատ ինչու հանրապետականը եւ իր կուսակցության ղեկավարը չեն ուզում ընդունել որ թեկուզ եւ էշին ինչ որ պահ հասարակությունը մոլորությամբ ընդունել է որովհետեւ իրենք էշից վատն են եղել գոնե մարդկանց աչքերում նայեք խոսում են էշից առանց հիշելու որ նախ եւ առաջ էշի վրա նստածը չկար խոսում են միայն էշից բայց ով է վերջապես այն կերպարը ով նստած է էշի վրա այդ էշին թամբածի մասին ոչ ոք չի խոսում այսօր ու ավելի ճիշտ կլինի ասել շատերն են խոսում բայց ոչ բոլորը սա մեկ երկրորդը երբ որ դու էշին փորձում ես մատուցել որպես քուրքիկ ջալալի իրենից կերտում ես այսպես մի անհաղթ հարելի այսպես վիպական ինչ որ մի կերպար ես տալիս այդ էշին եւ ցույց ես տալի որ նա էշ չի իրականում այլ քուրքիկ ջալալի հնարավոր է որ գյուղացի համբոն հավատա այդ էշի քուրքիկ ջալալի լինելուն էշի ձի լինելուն հավատա գյուղացի համբոն իսկ մենք գիտենք որ մեր հասարակության մեջ համբոններն ու պայմանական համբոններն ու գիքորները մեծամասնություն են կազմում դրանք չկրթված մեդիա գրագիտություն չունեցող չգիտեմ իրենց օրվա խնդիրը
կուրս տամոքս վարկեր չլինի եւ այլն Դա եւ այլն պետության սխալն է, որ մեզ այդ հասարակություն չեմ մեղադրում, վստահ դուք եք։ ես խոսում եմ շատ տարիներ այդ ամեն ինչից, որ այդ ամեն ինչում վերնախավն է մեղավոր։ Այստեղ ավելի հետաքրքրականը գիտեք որն է։ Հանրապետական կուսակցության խոսույթում ես ավելի շատ կոմպլեքսներ եմ նկատում։ Այդ մարդիկ բարդույթավորված են շատ։ Եվ ես անձի պաշտպանմունքի որոշակի այսպես տարեր եմ նկատում, որ ամեն գնով լոգիկայի սահմաններում եւ դրանից դուրս արդարացնել իրենց լիդերին։ Ես ուղղակի չեմ հասկանում որտեղ է վերջանում այն սահմանը, որով կարելի է ասել, լավ, այստեղ մեր լիդերը սխալվել է։ Ես գրեթե համոզված եմ, որ եթե մենք հանրապետական կուսակցության այդ կարկառու ներկայացուցիչներին հարց տանք, ինչ սխալներ ունի թույլ տված Սերժ Սարգսյանը, իրենք կամ կասեն Սերժ Սարգսյանը անսխալական է, կամ այսպես 1000 անգամ կգցեն կբռնեն, Ոչ, մեր եթերում օրինակ երբ որ գալիս են ասել են։ Ինչ Գիտեք են որն է ասել։ եղել Սերժ Սարգսյանը, Որը։ որ շատ է վստահել մարդկանց։ Ահա։ Դե դա սխալ չի։ Դա մարդկային բան է։ Առաքինություն։ Առաքինություն է։ Իր սխալը դա է եղել։ Դե տեսնում եք իմ ասածները դուք հաստատեցիք։ Երկրորդը, ես այստեղ այդ անձնական կոմպլեքսներից դրդված արդեն քաղաքական ուղենիշներն եմ նկատում, որ մնացած բոլոր ամեն ինչը ցանկացած շահ լինի, անձնական լինի, պետական լինի, հասարակական, այս պարագայում երկրորդ պլան է մղված։ Որովհետև ցանկացած խոսույթ, ցանկացած հակադարձում, ցանկացած քաղաքական այսպես թեզերի հարձակվողական այսպես ուղենիշները գերագույն մի նպատակ ունեն՝ լիդերին արդարացնելու նպատակ, լիդերին անսխալական դարձնելու նպատակ։ Մեր ժողովուրդն էլ այս ամեն ինչը լավ է տեսնում։ Տեսնում է, որ այս մարդկանց մոտ ամենաառաջին նախ եւ առաջ միակ գլխավոր գերագույն մոլուցքը ղեկավարին անսխալ դարձնելն է։ Հասարակությունը մի հարց է տալի, ասում սիրելիներս, որpիսի մարդիկ էշին բերեն իշխանության, չէ՞։ Ուրեմն կամ դուք էշից վատն եք, կամ մարդիկ մոլորության մեջ են, որ ձեր ու էշի տարբերությունը չեն տեսնում։ Լավ, եկեք այդ էշի։ Չէ, այստեղ ուրիշ շարունակեմ հարցը։ Բայց եթե անգամ հասարակությունը մոլորության մեջ է, դրա համար էլ եք դուք մեղավոր, այսինքն այդ հասարակությանը դուք եք կրթել, տասնյակ տարիներ իշխանության մաս եք եղել, կրթության նախարարությունը դուք եք բերել Բոլոնյան համակարգ, մյուս համակարգերը, այդ էժանագին սերիալները ձեր փեսայի հերոստանգերություններով էին գնում, այդ կիսաբաց լուսամուտները հասարակության կեղտին դուք եք անում հանրային քննարկման օրակարգ բարձրացնում, որ մարդիկ օրինակ քննարկեն այսինչ գյուղի ամենաանհարգելի այսինչ մարդը իր կնգա հետ ինչպես է սեռական հարաբերությունը, դա ամբողջ հանրապետության քննարկում դուք եք արել։ Եթե անգամ դուք սխալներ չեք գործել ու ավելին եք եղել, լավն եք եղել, պետություն ուզեցել եք հզորացնել, անվտանգություն ուզել եք ապահովել, հա, ու մարդիկ մոլորվել են, էշին են բերել իշխանություն, թե դրանով դուք եք մեղավոր, որովհետև այդ մոլորեցնողները դուք եք եղել։ Մենք խոսում Ի վերջո դուք եք, չէ, այսօրվա ձեր կուսակցության փոխնախագահներ ասում, չէ, եթե մեզ չընտրեք, գոնե Նիկոլին ընտրեք։ Ու կաղա ես էի ասում գնացեք Նիկոլին ընտրեք 2015 Եթե դուք պայմանական առյուծներն եք, ինչ եք մղում մնացածին էշին ընտրել։ Ինչի եք առաջարկում էշերին ընտրել, ասում եք չի կարա, չէ, առյուծի եւ էշի միջև ընտրություն։ Չէ, իրենք արծիվ են կներեք, առյուծ չեն, իրենց գերբի վրա արծիվ։ Այո, հիմա ինչի են արծիվները կոչանում ընտրել էշին։ Մարդիկ էլ ասել են ախպեր, եթե այս մարդիկ արծիվ են, իշխանություն են, լավ են տեսնում, չէ, ով է, ուրեմն այս մարդը թուրքական գործակալ չի կարող լինի, որտեվ եթե թուրքական գործակալ լիներ, Արմեն Աշոտյանը կիմանար, չէ, ՀՀԿ ղեկավար կազմեր, նախարար էր, կիմանար ու հաստատ ում անունը տար, թուրքական գործակալի անուն չէր տա, որ գնացեք ընտրեք թուրքական գործակալի։ Հիմա նաև գիտեք ամեն անգամ գանք նաև այդ թեմային, ամեն անգամ գալիս են դրան ինչ եք ուզում այս հասարակությունից։ Եղբայր դուք եք մեղավոր դրանում, եթե էշին են ընտրել, դուք եք մեղավոր։ Նայեք, Բորիս, եթե մարդը ունի թույլ տված սխալ եւ ինքը գիտակցում է իր թույլ տված սխալի լրջությունն ու անդառնալիությունը, եթե այդ մարդը չունի այն բարոյահոգեբանական կերպարն ու կարծրատիպը, որ ունակ լինի առերեսվելու սեփական սխալներին, նա ինչ է անելու։ Նա պետք է ամեն կերպ արդարացնի իրեն եւ մեղավորությունը բարդի դիմացինի վրա։
Ես ուզում եմ այս ամենի ողբերգությունը ուրեմն ցույց տալ մեր ունկնդիրներին եւ այսպես այս մի թեմայի վրա եկեք կենտրոնանանք երկրի նախագահը երբեմն երկրի ղեկավարը մեղադրում է սեփական ժողովրդին երկրի ղեկավարն ասում է էշի ամենաբարձր զռացող էշի ճակատն եք բաչե չի ասում ներողություն ժողովուրդ ջան ես միգուցե ինչ որ հարցում սխալվել եմ որ դուք ինչ չեք սիրում ինչ չեք վստահում միգուցե ես ինչ չեք վստահում որովհետեւ 350,000 մարդ իմ կառավարության տարիներին լքել է անվերադարձ Հայաստանը միգուցե ինչ չեք սիրում չեք վստահում այն պատճառով որ երկրում տիրում էր ամենաթողությունն ու անարխիան թաղվել էր կոռուպցիայի մեջ հովանավ միգուցե դրա համար ինչ չեք սիրել միգուցե ես էլ այստեղի մեղքի մեծ ու ահռելի մի բաժին ունեմ միգուցե ինչ չեք սիրում նրա համար որովհետև ես ձեր քվեները ուրեմն իմ օլիգարխների գրպանային օլիգարխների միջոցով 10,000 դրամներով գնել եմ հիմա ինչքան ուզում է թող հերքեն որ մեկը չգիտեն ասում են չի եղել ես անձամբ իմ աչքերով եմ տեսել ինչ ոնց չի սխալ եք տեսել ինչև է եւ չի իմացել երրորդ նախագահ չի իմացել դրա մասին որ իմանար ասենք Լֆիկ Սամոն կաշառքաբաժանում եթե նույնիսկ չի իմացել մեղավորն ինքն է եթե նույնիսկ չի իմացել շատ բարի մարդ ա եղել վստահել է ինչ դե տեսեք ողբերգության աստիճանը մինչև ուր է հասնում ղեկավարը մեղադրում է սեփական ժողովրդի սխալ լինելու մեջ ոչ թե սա խոսում է արդեն ղեկավարի կերպարի մասին եւ սա խոսում է նրա մասին որ նման ղեկավարի թողած երկրի տրամաբանական շարունակությունը պետք է Նիկոլ Փաշինյանը լիներ այսինքն այս պայմանական արծիվը որը իրականում արծիվ չի ինքը այնպիսի մի երկիր էր արդեն իրենից հետո թողել որ առյուծը չէր կարող այս ամեն ինչին տեր կանգնել մեր էպոսում մի հատ լավ դրվագ կա փոքր մայրի մասին երբ որ ասվում է փոքր մայրը ագրավաքարից դուրս է գալիս տարվա մեջ մի անգամ եւ ասում է իմ ձյու սմբակները չեն դիմանում հողին խրվում են ցեխի մեջ որովհետեւ աշխարհը կեղտոտվել է այս անարխիստական բարքերի մեջ Հայաստանը դարձել էր, էշից էլ խոսում ենք, եկեք մի քիչ էլ ախորներից խոսենք։ Հայաստանը դարձել էր ավյան ախոր։ Հայաստանը թաղվել էր բարոյական, չգիտեմ, կենցաղային, կարծրատիպային, այս ամեն տեսակ ապօրինությունների, ամեն տեսակ պղծությունների մեջ։ Ինչ կարող էր, ինչ արդյունք պետք է տարեք Հայաստանը։ Արի, բան ասեմ, եկեք մի այսպեսի հարց տանք, տեսեք։ Առնվազն 2016 թվականից միջև խորհրդարանական ընտրություններ ընդդիմություններ Սերյան Օհանյանը շատ հարգելի եւ ընդդիմություններ Նիկոլը որը թուրքական գործակալ էր հետո ասցին որ իրան գիտեն որ թուրքական գործակալ է Սերժ Սարգսյանի փեսայի եւ իշխանության ենթակայության տակ բոլոր գտնվող բոլոր լրատվամիջոցները անսահմանափակ եթեր էին տալիս Նիկոլ Փաշինյանին Եվ գրեթե եթեր չէր դուրս գալիս Սերյան Օհանյան, ասեք ես չեմ տեսել, որ Արմենիա հեռուստաընկերությամբ Սերյան Օհանյանին հրավիրեն պրեսինգ հաղորդմանը հարցեր տան։ Ես չտեսա, օրինակ 2017 թվականին նախընտրական քարոզարշավը, ինչ մեկ հանրայինը միջև ընտրությունները, այսինքն Սառնարանը բացում էր Նիկոլ Փաշինյան էր։ Ես չտեսա, որ ի վերջո լավ Սերյան Օհանյանն իր բոլոր թերություններով, առավելություններով հանդերձ հաստատ Նիկոլից 1000 գլուխ բարձր էր, չէ՞։ Հայրենիքին մատուցած կոնկրետ ծառայություն ուներ։ Այն ժամանակ, երբ որ Նիկոլը թռել էր բանակից, ու ասում են գժի թղթով, ասում են երրորդ եղբոր այդ տրված իրավունքով, հա, թռել էր բանակից։ Հիմա գիտեք դա ինչ վիճակ է, ոնց որ ես ցանկացած մարդու ում հրավիրում եմ այստեղ որպես վերլուծաբան, այսինքն իր վերլուծությունը ինձ համար հետաքրքիր է։ Ես համարում եմ արժանի հերոստատողներին փոխանցելու Ամեն անգամ եթերում ասեմ, ինձ չեք լսում, չեք, գոնե Գագիկ Ասատրյանին հավատացեք, իր վերլուծությունները լսեք, վերջում ասեմ, պերցեզով էր խնդրի գնայք հավատայք այս մարդուն, սխալ վերլուծություններ էր անում։ Դուք երբ որ ձեր բոլոր եթերներով տալիս եք Նիկոլին, լավ, ժողովուրդը բա ու պետք է ընտրեր։ Եվ այդ ամեն Նիկոլին թուղթ էիք ապահովում Էդմոնի համար, որ ընտրություններին մասնակցել։ Արամ Զավենիչին ֆինանսավորում էիք, հետո պարզվեց Անդրանիկ Քոչարյանին էիք ֆինանսավորում, որ հանկարծ հիվանդությունից չմեռնի, բուժում էիք, բան էիք անում։ Նիկոլին էիք ֆինանսավորում,
Բա այս ժողովրդից հասարակ մեր քաղաքացիները Վերջում էլ այդ ամեն ինչ ամփոփեց Նիկոլը ճիշտ էր, ես սխալ, այսինքն ինչ Նիկոլ։ Հիմա բայց գանք մի կարևոր հարց է, իմ մոտ տպավորությունը, որտեղ տեսեք, նախորդ տարվա ավարտից բացահայտ արդեն հարձակման է ենթարկվել Մայր Հայաստան Անրային Թևանյան։ Հետո մեծ հարձակման ենթարկված, որ մինչև հիմա շարունակվում է Ռոբերտ Քոչարյան, երկրորդ նախագահ եւ իր ղեկավարած դաշինքը, իր հետ փոխկապակցված անձին գործիչներ։ Հետո հարձակման ենթարկված հայ եկեղեցու պատվելի հայրերից մեկը Միքայել Աչապարյանը Սրբազան, հա։ Ինձ մոտ տպավոր, որովհետեւ տրամաբանական չէ, հարձակումները իրանք պատասխաններ են ստանում եւ քարոզչական տեղեկատվական դաշտում իրանք պարտվում են։ Ինձ առավոտյան վերլուծաբան ընկերներից մեկի հետ զրուցում ենք ոչ հրապարակին եւ մենք եկանք մի եզրահանգման, որ իրականության մեջ այն մարդիկ, ովքեր Նիկոլին բերել են իշխանության, եւ դա Սերժ Սարգսյանը չի անկեղծ։ Դրանք դրսում ավելի հզոր ուժեր են, որոնց նպատակներից ծառայել է նաեւ Սերժ Սարգսյանը։ Ինչպես հիմա ծառայում է Նիկոլ Փաշինյանը։ Սերժ Սարգսյանով շեղում են հասարակությանը, զբաղացնում են հասարակությանը անիմաստ այս կոնֆլիկտով եւ արանքում պատրաստում են այդ երրորդ դաշտը, որը ելի իրենց սպասարկող ուժերը պետք է լինեն։ Հիմա քննարկում են, չէ՞, Արման Թաթոյան, Լևոն Զուրաբյան կմիանան իրար, ու իրականում էստեղ այո, շահող է դուրս գալիս այն աշխարհակաղակական կենտրոնը, որը բերել է Նիկոլ Փաշինյանին եւ որի բերելու process-ին աջակցել է Սերժ Սարգսյանը։ Ինչով են շահում, որովհետեւ իրանք հնարավորություն են տալիս, այսինքն զբաղացնում են մի կողմից ԿՊ-ով Ռոբերտ Քոչարյանին, Հայաստան Դաշինքին, Թևանյանին, Մայր Հայաստանին, հա, Դաշնակցության հիմա արդեն ուզում են զբաղացնել այս ապրիլի 23-ի միջոցառմամբ։ Այս ուժերը բան մտնում են օգուտ չբերող կոնֆլիկտի մեջ, հա, չնայած ճշմարտությունն են ասում, այսինքն սուտ չեն ասում։ Եվ քաղաքական դաշտը ազատվում է այդ Թաթոյան, Լևոն Զուրաբյան այդ պայմանական իրենց պատկերացած երրորդ ուժի համար։ Նայեք, ինչպես որը իրենց ծրագրերին չի խանգարում, ինչու՞, որտեղ այս իմ տված անունները քաղաքական դաշտում անկեղծ իմ համար համոզմունքը, որ այս 3-4 անունները, որ տվեցի, քաղաքական միավորներ, անհատներ եւ իհարկե կարծում եմ իր հնարավորություններով առաջին տեղում Ռոբերտ Քոչարյանը, որ իրանք են միակ այն գործիչներն ու ուժերը, որոնք կարող են խանգարել այդ ծրագրի շարունակությանը, այս մարդկանց կզբաղացնեն ուրիշ թեմայով եւ այս բարագայում ինձ թվում է երրորդ նախագահային որպես կեղծ թիրախ են օգտագործում այդ աշխարհակաղակական կենտրոնը, որպիսի Թաթոյանների համար տեղ բացվի։ Նայեք, որոշակի տարանջատում պետք է մտցվի, նայեք, երրորդ նախագահի ուրեմն կարկառուն աջակիցները իրենք ես չեմ կարծում, որ այսքանը կարող են վերլուծել, հասկանալ եւ ըստ հրաշարժել։ Ես նկատում եմ, որ այդ մարդու կիսաաստված դարձնելու մղումները անկեղծ են։ Ես նկատում եմ, որ Աննա Մկրտչյանը, երբ որ ասում է, ասենք, Սերժ Սարգսյանի ժամանակ կոռուպցիա չի եղել, ես նկատում եմ, որ այդ մարդը հավատում է այդ ամեն ինչին։ Սա մեկ։ Ինչ վերաբերում են քաղաքակրթական ուրեմն կենտրոններին, որտեղից որ ուղղորդվում է Հայաստանի ներքաղաքական կյանքը։ Ես չգիտեմ ինչ են լռում մեր ուրեմն ներքաղաքական այս խոսույթների մեջ այդ կենտրոնների մասին, բայց եկեք որոշակի փակագծեր բացենք։ Գոյություն ունի ուրեմն Ուղադավան քաղաքակրթական կենտրոնը, հանձինս Ռուսաստանի, գոյություն ունի ուրեմն ամերիկյան քաղաքակրթական կենտրոնը եւ գոյություն ունի Վատիկանյան քաղաքակրթական կենտրոնը։ Այս 3 հիմնական ուժերն են, որոնց բախումների եւ որոնց շահերի համընկնումների կամ ոչ այնքան ուրեմն բախումների պարագայում վերափոխվում է Հայաստանի ներքաղաքական դաշտը։ Եվ եկեք խոսենք այն մասին, թե Հայաստանի Հանրապետության մեջ որ քաղաքական կերպարն է հարում, որ ուրեմն աշխարհակաղակական կենտրոնին։ Ես միանշանակ համոզված եմ, որ Ուղադավան ուրեմն աշխարհակաղակական կենտրոնի մասնավորապես Ռուսաստանի համար ամենաանկալելի կերպարը դա Ռոբերտ Քոչարյանն է։ Ես նաև համոզված եմ, որ այս պահի դրությամբ ամերիկյան ներքաղաքական իրականության պայմաններում նույնպես ամենաանկալելի քաղաքական ֆիգուրը դա Ռոբերտ Քոչարյանն է, որովհետև մարդը պահպանողական է իր հայացքներով եւ այլն եւ այլն։ Ես
այն հանգամանքը մի կողմ դնելով, որ Միքայել Մինասյանը շատ երկար կարող էր շատ ավելի լուրջ պաշտոններ զբաղեցնել, բայց Վատիկանում ինքը դարձավ արտակարգ լիազոր դեսպան, դա պատահական չի։ Պատահական չի նաև Արմեն Սարգսյանի ներմուծումը Հայաստանը, Չվետել դեսպանը Բրիտանիա։ ով բացի այն, որ ինքը դեսպան է, ինքը նաև գտնվում է նույն հովանոցի տակ, որ գտնվում է Միքայել Մինասյանը, հաշվի առնելով նրանց ստացած շքանշանները եւ այլն, սա չեմ կարծում, որ ինչ-որ մեկի համար տարօրինակ պետք է լինի։ Եվ հաշվի առնելով Սերժ Սարգսյանի այսպես մոտիկ շրջապատի ներկայացուցիչների պատկանելիությունը քաղաքական այս կամ այն աշխարհաքաղաքական կենտրոնին, ինձ մոտ որևէ կասկածի տեղիք չի տալիս այլևս մտածելու, որ Սերժ Սարգսյանը հարում է Վատիկանյան աշխարհաքաղաքական հովանոցին։ Եվ եթե դուք դիտարկում եք, որ Սերժ Սարգսյանին կոպիտ ասած օգտագործում եւ ժերտվա է տալիս, որպեսզի մի նոր Վատիկանյան պրոյեկտ այստեղ ծախվի, ապա պետք է ուրեմն հստակ մեր հասարակությունը պատկերացում կազմի, թե քաղաքական որ լիդերը, որ աշխարհակարգին է, աշխարհակարգի պատկանելիություն ունի գոնե գաղափարապես։ Եվ հետեւաբար սա իրականում լավ ֆիլտր է, որովհետեւ մարդը շատ հեշտ կարող է ուրեմն իր համար գոնե տարանջատում մտցնել ճիշտի ու սխալի կամ չգիտեմ բարոյականի հակաբարոյականի ըստ իր աշխարհայացքի, ես չեմ ուզում ասել սա ճիշտ է, սա սխալ է, եւ պայքարը հավերժական պայքարը նեոլիբերալիզմի եւ պահպանողականության միջև հենց այս տեսքն է ունենում։ Հետևաբար ես իմ հարցազրույցներում միշտ եմ նշել, որ Ռոբերտ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանը իրենց ոչ միայն կառավարչական մեթոդներով են տարբեր, իրենք որպես մարդ անհատներ են տարբեր։ Իրենք, ինչպես ասեմ, երկու ընկեր են լինում այն դեպքում, երբ որ նրանք ունեն որոշակի ընդհանուր մոտեցումներ, կարծրատիպային մոտեցումներ, որոնք ընդհանուր են բարոյական մոտեցումներ։ Այս մարդիկ ոչ միայն չեն տեղավորվում քաղաքական պայքարի բարիկադների մի ուրեմն կողմում, այլև գտնվում են թշնամական բարիկադներում։ Աշխարհում գնում է ազատականության, այսինքն անկրոն հասարակության, բազմազգ հասարակության, սեռական, կրոնական ազատության մոդելի եւ ավանդական մոդելի միջև ուրեմն կռիվն է այս պահի դրությամբ գնում ու շատ երկար տարիներ։ Մենք ունենք երկու քաղաքական ուժեր եւ իրենց դաշնակից ուժեր, որոնցից մեկը հարում է ուղղադավան քաղաքակրթական կենտրոնին, մյուսը հարում է ուրեմն լիբերալ, նեոլիբերալ կենտրոնին։ Ես չեմ ուզում անմեղսունակության դաշտ մտնել եւ համարել, որ Արմեն Սարգսյանը, երբ որ եկավ նշանակվեց Հայաստանի Հանրապետության նախագահ, հետո Նիկոլի ժամանակ մնաց, հետո Էլթոն Ջոնին հրավիրեց, աշխարհի համար 1 նեոլիբերալ Էլթոն Ջոնին հրավիրեց, սրանք պատահականություններ են։ Ոչ, նմանը նմանին է գտնում ուղակի, նմանը նմանի թիմում է լինում։ Իսկ թե պայքարում Սերժ Սարգսյանը օգտագործվում է, թե Սերժ Սարգսյանը Հայաստանում ինչ որ մեկին օգտագործում է, սա այդքան էլ էական չի։ Էականը այն է, որ մարդը սովորական բնակիչ, սովորական հայը, հայ քաղաքացին տեսնի, թե ինչ է կատարվում իրականում։ Եվ այս ձեր մատնանշած ֆիլտրի միջոցով ինքը շատ հեշտ կարող է կողմնորոշվել։ Ինքը կարճած է մնում իր ազգային արմատներից, միանշանակ հետ չմնալով աշխարհից եւ աշխարհի տենդենսներից, որն արդեն կա Ամերիկայում, պահպանողական Ամերիկա, պահպանողական Ռուսաստան, թե ինքը ուրեմն ցանկանում է, որ իր երեխան ընտրի, թե ինչ ծեռի է պատկանում, կվադրոբերենա թե ոչ, չգիտեմ, հոմոսեքսուալիստ է թե ոչ, կամ քրիստոնյա է, թե մուսուլման, թե կովապաշտ։ Թողեք իրանք արդեն որոշեն, թե իրենք աշխարհակաղակական որ հիմա օգտագործում են չեն դա չէր գլխավոր բանը, գլխավոր արդյոք կա այդ նպատակը զբաղացնել անիմա ի վերջո հիմա լավ այդ քաղաքական այս արեալի համար ավելի արդյունավետ է լրիվ ուրիշ օրակարգ առաջ տանել, բայց ստիպված են մտնել մի քննարկումների մեջ եւ տեղ է բացում փաստորեն մարդկանց համար, ասել դե տեսեք սրանք հայրենիքը թողած իրար ուտում են, ուրեմն եկեք ընտրենք քաղաքական դաշտի Եվրոդիտորդ Արմեն Թաթյանին։ Եկեք հասկանանք, ում զբաղացնել։ Եթե զբաղացնում են հայ քաղաքացուն, հայ հասարակությանը, հայ ժողովրդին, ապա հայ ժողովրդին այդքան էլ հեշտ չի հիմարություններով զբաղացնել այլևս, թե 18 թվականին
հնարավոր էր հայ ժողովրդին զբաղացնել եւ մանիպուլացնել, հիմա այդ ամեն ինչը մի քանի անգամ ավելի դժվարացել։ Եթե այս ձևով պետք է զբաղեցնեն հայ ժողովրդը այս կուտը հերթական անգամ չի ուտելու, ես համոզված եմ։ Շատ լավ։ Շնորհակալ եմ։ Պարոն Ասատրյան, Ես ես էլ եմ շնորհակալ եմ շնորհակալ։ Գագիկ Ասատրյանից, տեսություն կհանդիպենք։